Սամվել Մանյանը Facebook-ում հարցնում է. Հարգելի պարոն Չուկազյան, Փաշինյանի ելույթից երևաց, որ նա Կրեմլը եւ Ալիևը շտապում են օրինականացնել նոյեմբերի 9-ի անօրինական համաձայնագիրը։ Ինչ է կարծում, կհաջողվի նրանց դա անել։ Ոչ, չի հաջողվի։ Հայ ժողովրդի լրելային համաձայնության հանձնվողականության անտարբերության պայմաններում։ Ես նորից կոչ եմ անում մեր բոլոր հայրենակիցներին հայ ժողովրդի անոնից չխոսել։ Կգա պահը, հայ ժողովուրդը կցույց տա իրան ու բոլորը կհամոզվեն, թե ինչ հրաշալի ժողովուրդ է հայ ժողովուրդը։ Եվ այնուամենայնիվ շարունակեմ հարցը կարդալ, եթե հայ ժողովուրդը իր ցասումը չարտահայտի եւ Նիկոլը գնա այդ քայլին, արդյոք արևմուտքը թույլ կտա Նիկոլին այնուամենայնիվ ստորագրել Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագիրը։ Հայ ժողովուրդը թույլ չի տա դա։ Այսինքն ցասումը կլինի, այդ ընդվզումը կլինի եւ արևմուտքը այն փաստը, որ տեսնելով որ հայ ժողովուրդը պատրաստ է դիմադրել եւ իր հայրենիքը պաշտպանել, ինքը իր իրավունքով համընկնում է այս պահին հայ ժողովրդի շահերի հետ։ Պարոն Չուկազյան, այնքան վստահ եք դա ասում, որ այո, շատ վստահ եմ ասում։ Իսկ ուցե ԲԵՎԵՌ-ն է նախատեսում ինչ որ քայլ իրականացնել, որովհետեւ ԲԵՎԵՌ-ը հայ ժողովրդի մի մասն է։ ԱՄՆ-ում ասաց, որ եթե լինի ապստամբություն, այս անգամ հաջողելու ենք, երբ իրեն հարց տվեցին, թե պատերազմից հետո ինչու չապստամբեցիք 2016-ին գնացիք նման քայլի Արցախի հանձնմանն ընդդեմ։ Տեսեք, նորից եմ կրկնում 20 թիվը եւ 18 թիվը, 20 թիվը եւ 22 թիվը, դրանք տարբեր թվականներ են։ Աշխարհի այն ժամանակ ակնհայտ չէր, թե այս պատերազմը, որ եղավ Արցախում, ինչպես ստացվեց։ Հիմա ակնհայտ է, որ դա շատ ավելի մեծ մի համաշխարհային հակամարտության մի մաս էր, դրվագեր, եւ շատ ավելի հստակ են ուժերը, որոնք բախվում են։ Այդ բախումը հնարավորություն է տալիս, դա այսպես ասած անհրաժեշտ պայման է դաշնակից ունենալը, բայց բավարար պայման չի, որպեսզի դու դիմադրես։ Դիմադրելը նախ ներքին պահանջ պիտի լինի, արժանապատվությունից բխող, որտեղ գիտեք ինչ, այս չկողմնորոշվելու քաղաքականության բուն արմատը ինքը չկողմնորոշվելը, այդ բացակայությունը կողմնորոշման, չկողմնորոշվելու գալիս են նրանից, որ չկա արժանապատվություն։ Բուն պատճառը սա է։ Եթե այդ արժանապատվությունը լինի, դրանից դիմադրություն է ծնվում։ Եվ սпасել, որ ամբողջ ժողովրդի մոտ միանգամից այդ արժանապատվությունը նորից զարթնելու է, այդպես պետք չի։ Դա որոշ մարդկանց մոտ ավելի շուտ է զարթնում, իրենք պիտի կարողանան վարակել դրանով ժողովրդին եւ այդ դիմադրությունը ապահովել։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։